Հարգելի հեռուստատեսի տողներ, ողջունում ենք բոլորին, ասում ենք շնորհակալություն ընտրության համար, բացենյակն է Ֆորտունա լոռու մարզայինում եւ եւս մեկ անգամ ասում ենք բարի լույս։ Ես ես եւ միանում եմ քո բարի լույսին, Թաթուլ, մաղթում եմ բարի լույս քեզ, բարի լույս մեր բոլոր այս պահին հեռուստադիտողներին եւ բոլոր նրանց, ովքեր ընթացքում կմիանան մեզ։ Մաղթում ենք բարձր տրամադրություն, հաճելի ժամանց մեր ընկերակցությամբ, ինչպես նաեւ թող հրաշալի օր լինի ձեզ համար։ Տրամադրությունը շատ կարեւոր է, որպեսզի օրը հենց այդպեսին էլ անցնի, չէ՞, այդպես չէ՞։ Իհարկե, եւ ինչ խոսքը, քանի որ նաեւ օրը կարելի ասել տոնական է, քանի որ այսօր 1992 թվականին հենց այսօրը պաշտոնապես համարվել է կարմիր բանակի օր, եւ բոլորը սա գիտենք, հատկապես օնակ մեր շրջանի, մեր տարիքակիցները փետրվարի 23-ին միշտ տանում էին նվերներ աղջիկների կողմից, այսպես դպրոցին այն ժամանակ ավելի շատ. Это было давно и неправдой. Да, да, да. Այն ժամանակ ավելի շատ ակտուալ էր հենց այս օրում նվիրել, թեպետ արդեն մենք ունեինք կազմավորված բանակ եւ նրա օրը նշում ենք հունվարի 28-ին, բայց այնուամենայնիվ սիրում ենք այդ օրը, քանի որ հատկապես այդ ժամանակ լինում էին արձակուրդներ, չէ՞, կհիշես երևի, հունվար ամիսի հիմնական մարտակուրդներն 23-ին մենք ստանում ենք նվերներ, ավելի ուշ ԽՍՀՄ-ում այն նշվում է որպես խորթային բանակի օր, իսկ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո տոնը ավարտվեց եւ կոչվում է հայրենիքի պաշտպանության օր, իսկ մեր շատ հետաքրքիր անուն ունի եւ եւս մեկ անգամ շնորհավոր բոլորիս հայրենիքի պաշտպանության օրվա կապակցությամբ։ Հայրենիքի պաշտպաններին եմ ես էլ ուզում շնորհավորել ու շնորհակալություն հայտնել նրանց խիզախության համար։ Իհարկե առաջնահերթ շատ կցանկանայի շնորհավորել բոլոր պապիկներին, ովքեր հայրենական պատերազմում են, այո, իրենց արիությամբ հաղթանակել, եւ այսօրը հենց կարելի է ասել նրանց օրն է, քանի որ հենց նրանց խիզախության պատվին այսօրը հրճակվեց որպես Թաթուլ հայրենիքի պաշտպանության։ Այո։ Եվ վանցնենք առաջ եւ տեսնենք, քանի որ խոսում ենք բանակից, պաշտպանությունից, իհարկե բանակի դեր ամենակարևորն է պաշտպանության համար, տեսնենք թե աշխարհում ամենամեծ բանակը ովքեր ունեն, հա, որպես։ Սիրով կներկայացնեմ հենց հիմա, նախքան այդ մի հարց, Թաթուլ, ծառայել ես Հայոց բանակում։ Անպայման։ Լավ զինվոր էիր, Թաթուլ։ Այո։ Հաճախ էիր նամակագրվում մայրիկին։ Ճիշտն ասած, ինձ թվում է, ես մեջ, այդպես ասած, մեջ ծառայել եմ։ Չէ, մենք ես ինստուգում եմ հենց միակն էի այդ 1700 հոգուց, ով նամակ էր գրում թղթի վրա նաև։ Այո, բոլոր նայում են ինձ, ասում են, ի՞նչ ես ասում, բան ասես, հաճելի, հետո կհիշեմ։ Հետաքրքիր է, կան այդ նամակները մինչ այսօր։ Անպայման պահպանվում են եւ երկկողմ նամակները։ Չես ավաճում հիմա։ Ոչ, իհարկե, ինչի՞ ամանում։ Այդտեղ ինչ էր գրած։ Իմ սիրելի մայրիկ ջան, կարո՞ղ եք համբույրա բարևայնել։ Այո, ոչ միայն մայրիկին, իմ շատ բարեկամներին եւ ընկերներին ես նամակում եւ ստանում եմ նամակներ։ Շատ հաճելի էր այդ նամակը վերցնել եւ կարդալ, կարծես թե հենց իրենք կողքող կլինեին, երբ որ նամակով էի կարդում։ Մի հետաքրքիր դեպք հիշես բանակի հետ կապված։ Նամակից թե բանակի հետ կապված։ Բանակի հետ կապված շատ հետաքրքիր դեպքեր կան, որովհետեւ դու վերջացրու, հետո ես էլ կպատմեմ բանակի։ Որովհետեւ քո պատմություններից։ Այո, բավոլու։ Բանակի հետ կապված իրոք շատ հետաքրքիր դեպքեր կան, որովհետև ես նաև ընկերվել էի մեր բանակում այսպես կայացած խմբի մեջ, ովքեր հախաղում էին կավեն, եւ ես կավենի մասնակիցներից մեկն էի, եւ ամենատպավորիչներից մեկը այն էր, որ մենք անցել էինք արդեն եզրափակչում էինք եւ գնալու էինք խաղայինք արդեն այսպես ֆինալում էինք, կային ընդամենը 3 թիմ, եւ մեր հրամանատարը մեր գնալու օրը այսպես մեզ կանգնեց միատող, այսպես բոլորս կանգնեցինք, ողջունեցինք եւ ասաց նա, որ գիտեք այսօր ինչ օր է, մենք ասացինք դե այսօր շատ լավ օր է, մենք այսօր պետք է գնանք խաղանք կավեն բան, ասաց ոչ, դուք չգիտեք այսօրը տոնական է, ասացինք բայց ի՞նչ տոն, պարզապես օգոստոսի 31-ն էր կամ ինչ որ օր էր այդպեսի, ասաց այսօր տոնական է, որովհետև այսօր իմ սննդյան օրն է, եթե դուք չհաղթեք կարող եք էլ չհետ չվերադառնաք, կգնաք եւ աճից մեկական կգնաք արաքս, բայց մենք հաղթեցինք եւ չնկանք արաքսը, իհարկե շատեր ունեին ուզում գնային արաքսն ընկնեին, բայց մենք եկանք վերադարձանք։ Հրաշալի է, կեցեք դուք ապրեք, որովհետեւ արդեն ես այսպես երևակայության պատկերացրի, ով է առաջին ընկնելու, նրա հետևից ովքեր հաջորդը, այսպես համակարգ հավասար զգաս թրանք։ Մեկ, աճից մեկը։ Այո։ Լավ, շատ հետաքրքիր է, շնորհակալ եմ պատմության համար։ Արդարադառնանք այն երկրներին, ովքեր թվականակով ամենամեծ կամ ամենափոքր բանակն ունեն, ինձ թվում է հետաքրքիր է։ Տեսնենք առաջինը դրանցում այս պահին Չինաստանն է, 2,285,000 մարդ ծառայում է այս պահին զինվոր, այսպես ասած ծառայում է բանակում։ Ամենամեծն է թվականակով։ Երկրորդը դա Ամերիկայի Միացյալ Նահանգներն են, 1,456,850 զինվոր։ Զինվոր, այո։ Երրորդը թվականակով Հնդկաստանն է, 1,325,000 զինվոր է ծառայում։ Իսկ չորրորդը Հյուսիսային Կորեան է, 1,262,000։ Իդեպ Ռուսաստանը չորրորդ հորիզոնականում է, 1,037,000 մարդ։ Այո, շատ լավ է։
Հետաքրքիր է Հայաստանի Հանրապետությունը, որ սահմանին է կանգնած, թե այո, չասենք թող մեր թշնամիները չիմանան, բայց ես թվում է մեր դեպքում դա ոչ միայն կարևորը քանակ, այլ նաև որակը, որովհետև մենք ավելի որակով ենք, քան քանակով ավել են կարող ենք։ Այո, եկվող չունենք բոլոր զինվորներին, մաղթենք բարի ծառայություն, տղաներ պինդ եղեք, շնորհակալություն, որ դուք պահպանում եք մեր խաղաղությունը։ Այո, եւ իհարկե համբերություն բոլոր ծնողներին, ովքեր սպասում են իրենց զավակներին, ովքեր պետք է վերադառնան անպայման եւ ուրախացնեն ձեզ։ Եվ գնանք տեսնենք, թե ինչ արտարոց հետաքրքիր այսպես կոչումներ կան եւ դեպքեր կան կապված նաեւ համաշխարհային այսպես բանակի պատմության հետ կապված։ Ես դեմ առաջին դեպքը ներկայացնեմ, ում են գնդապետի պաշտոն տվել։ Այո, հենց հիմա ներկայացնեմ առաջին համաշխարհային պատերազմի տարիներին իր կատարած ծխանքների համար անգլիացիները գնդապետի կոչում տվեցին համար 888 աղավնուն։ Մարտել չէ աղավնի, դե կներեք։ Այո։ Իսկ ամենափոքր բանակ աշխարհում, այնտեղ ծառայում են ամենը 11 հոնի, ունի Սան Մարինոն, իսկ Իսլանդիան, Մոնոկոն, Կոստա Ռիկան, Լիխտենշտայնը եւ նրանք ընդհանրապես չունեն բանակ։ Իդեպ ներկայումս։ Լավն է։ Հա, նրանց պետք չի ասում է, ով պիտի նրանց վրա հարցակվի կամ էլ նեղ որ նրանք կան, այ քեզ բան։ Պետությունս պիտի պետության նման լինի։ Այո։ Քանի հովա, մենք մեզ կովանք։ Անցնենք առաջ։ Ներկայումս Ադրբեջանի տարածքում գտնվող հայկական չարդախլու գյուղը ծնել է 2 մարշալ, 12 գեներալ եւ 7 ԽՍՀՄ հերոսներ։ Հրաշալի։ Եթե մի գյուղում է այդքան լինում, պատկերացրու ամբողջ Հայաստանում ինչ քանի ու քանիսը կլինեն։ Եվս մեկ անգամ շնորհավորենք բոլորիս եւ իհարկե բոլոր նրանց, ովքեր հիմա ծառայում են, ձեզ առողջություն, տոկունություն, ուժ երանդ եւ շնորհակալություն մեր սահմանները առնարիք պահելու համար։ Իսկ մենք շարժվենք առաջ երաշտական տեսահոլովակ, որից հետո նորից կլինենք բացենակի տաղավարում եւ ինչ կասենք։ Կասենք բարի լույս եւս մեկ անգամ եթերում բացենակներ։ Սիրում եմ ելի։ Գնացեք։ Բարեկամներ, բացենյակը սիրո շարունակում էր եթերային ընթացքը, շնորհակալություն, եթե միացել եք հենց մեր եթերային ընթացքին, շարունակում եք հետևել եւ իհարկե բարձր տրամադրություն ստանում եք հենց մեզանից, իհարկե դա փոխանցվում է, ես էլ եմ անմիջապես զգում ձեր դրական էմոցիաները, շնորհակալություն նաեւ դրա համար։ Հետաքրքիր է, բանակից խոսեցինք, բնականաբար արի ու տես, որ բանակի հետ կապված շատ ու շատ մահացություններ լինում են, ինչը իհարկե ուղիղ համատական չէ նրան, ինչի մասին պիտի խոսեմ, որովհետև այս դեպքերը իհարկե անհեթեթ են, ավելի լավ է մարդ մեռնի, այսպես ասած, արիությամբ, քաջությամբ, քան թե հենց այսպես։ Ներկայացնեմ սիրով դրանցից մեկը, 1980 թվականին հայտնի սկայդայվեր Իվան Մագուայը իսկապես խելահեղ քայլ արեց, նա ուզում էր թռչել եւ իհարկե պարաշուտ վերցնել, թռչել մեծ բարձրությունից ու իհարկե նկարել իր թռիչքը, այսպես վերցնում է տեսախցիկը, արմացնում է, ամրացնում է իսկ սաղավարտին, թրչում է, ֆիքսում է տեսախցիկը, բայց նա մոռանում է վերցնել պարաշյուտը։ Շատ անհետ է, բայց այս մեկը ինձ թվում ամենաանհետների մեջ է դասվում, որովհետև Կալիֆոռնիա 50-ամյա մի բնակիչ խիստան հաջող նստեց լողավազանի այդպես քաշող, այդ ջուրը քաշող այդ խողովակի վրա եւ այնքան անհաջող նստեց, որովհետեւ այնտեղից ջուրը քաշում էր 136 կիլոգրամ այսպես արագությամբ, ուժարագությամբ եւ այդ անհաջող նստելու հետ կապված նրա բոլոր ավիկները այսպես քաշվեցին եւ նա մահացավ։ Վայ։ Դե հիմա պատկերացեք ինչքան անհաջող են։ Այո, պատկերացրեցի։ Հաջորդը լեռնագնաց վետերան Ժերար Օմելը, իր կյանքի ընթացքում 6 անգամ բարձրացել է Էվերեստը, սակայն նա մահացել է իր տան մեջ, երբ փոխում էր սովորական լամպը, ընկել է ու մահացել։ Մարդը 6 անգամ Էվերեստ գնա, ոչ մի բան չլինի, տանը լամպ փոխելիս լինի Թաթուլ։ Այո։ Իսկ շատ հետաքրքիր մի դեպք էր պատահել է Հոմոշիմա քաղաքում, որտեղ աղջիկը ցանկանում էր ընկնել կամուրջից, իսկ այդ կամուրջը պատրաստված էր փայտից եւ այնտեղ շատ մարդ չէր կարող գտնվել, բայց հետաքրքիր ասերները մոտոցիկլետով 9 հոգի այսպես գնում էին, որպեսզի տեսնեն, թե ինչպես է աղջիկը ընկնում, կամուրջը չի դիմանում նրանց քաշին եւ փլուզվում է, 9 հոգի մահանում են, իսկ մեկ փրկվածը դա այն աղջիկն էր, որ ցանկանում էր մահանալ։ Բայց Տորջում են նացածկեր, այդքան շատ է։ Եվ այդպես մնում է։ Ահա որ է։ Բարձահարդարում էր եթերում։ Բարեկամներ, սիրո շարունակում ենք ձեզ ներկայացնել 10 ամենաանհեթեթ իհարկե մահացությունների ցանկը, դրանցից հաջորդը բավականին մեծ վարժություն ինձ պարգևեց, թեպետ
ինչ արած մահացել է, բայց ամեն դեպքում Եգիպտոսի կառավարության աշխատակից Ադել Նազիմ Ջերգեզը 8 երկար տարիներ սպասում է, որպես իր պաշտոնը բարձրացնեն, ի վերջո նրա պաշտոնը այդքան երկար տարիներ սպասելուց հետո բարձրացնում են, երբ նա իր անունը տեսնում է թղթիկի վրա գրված, այնքան է ուրախանում, որ սիրտը կատված է ստանում ու չի դիմանում ուրախությանը, մահանում է։ Տնաշ են սպասել, իր սպասել վերջապես այդ անդեր պաշտոնն եկել էր։ Գնում իջ վայել էի նոր։ Այս մեկը ինձ թվում է ամենահետաքրքիրներից մեկն է նորից 17-ամյա մարմնամարզորդուհին, ով ցանկում էր իր սեփական տան այսպես բազմոցի վրա, ուրախացել էր իր ծննդյան տարեդրիցի կապակցությամբ եւ այնքան շատ ուժեղ է ցատկում, որ դիմացի պատուհանը, երբ որ պատուհանը ցատկում է եւ 9-րդ հարկից ընկնում մահանում։ Շատ հետաքրքիր։ Ինչ ցատկիկ պատուհանը։ Այո։ Թե չէ դուք երկը գրանցվեք այս ցանկում։ Իդեպ մի մարդ ավտոմեքենայի տակ է ընկնում Նյու Յորքում, սակայն նրա բախտը բերում է նրան ոչ մի բան չի լինում, լսում ես դատուր։ Այո։ Ոչ մի բան, դատուր մի կարդալ սիրից, այո, շնորհակալություն։ Նրա բախտը բերում է նրան ոչ մի բան չի լինում, բայց նրան խորհուրդ է տալիս մի անձորդ, ասում է՝ լսի, մի անգամ էլ պարկիր այդ տեղում ու ձևաչու, դու շատ վատ ես, շատ ծանր է, որ քեզ շատ փոխհատուցում անեն։ Նա որոշում է, որ հենց այդպես էլ անի, պարկում է եւս մեկ անգամ, շատ վատ եմ, շատ վատ եմ, հաջորդ մեքենան գալիս է ու չի կարողանում արգելակել, վրայով ազնում է, իրոք մահանում է մարդը։ Այո։ Այ քեզ ուր է տալու լավ։ Տանեցիներին լավ վարձահատից կունենեն իստ մեդրամալ։ Եվ հաջորդը, որ ուզում եմ ներկայացնեմ, դա մի հետաքրքիր նորվեգական այսպես ֆերմերի պատմություն է, ով գնում է նապաստակի այսպես որսի, ճագարի որսի է գնում, եւ այսպես պարկած սպասելով նապաստակին չի նկատում, որ հրացան իր կողքը դրած է, իսկ նապաստակը, որ գտնում է իր հետևում, այսպես քայլելով հրացանի վրա, միամիտ այսպես ձգում է հրացանի ձկանը եւ ուղի խփում է նրա գլխին եւ նա տեղնուտեղը մահանում է։ Սա այն դեպքերից է, որ ասում են նապաստակները վրեժխնդիր են եղել իր ցեղակիցների սպանդի համար եւ սպանել են որսորդին։ Հիմա չգիտենք որսորդով է նապաստակը, թե այդ տով գնացել են նրանց հետ։ Վայ, շատ հետաքրքիր էր։ Բարեկամներ, այժմ դաթար առնենք փոքրինչ, քիչ անց մեզ կմիանան նաև մեր գործընկերուհին։ Այո, Անի Անդրասյանն է եթերում, որից հետո նորից կլինենք բացենյակի տաղավարում, մնացեք մեզ հետ։ Ողջույն Անի։ Բարեկամներ, Գայանեն է մեր տաղավարում, ասում ենք շնորհակալություն, որ այսօր եկել ես, եւ տեսնենք թե ինչով է այսօր եկել։ Գայանեն, որ դու ինձ հասկանում ես քեզ խոսքից։ Ինչ որ նոր բան է բերում, որ այսպես սովորենք, լավ լինենք, առողջ լինենք, այսպես ինչ որ բարություն, չէ՞, միանգամից լինի։ Բարություն չէ, ինֆորմացիա ես ուզում ես։ Այո։ Բարի ինֆորմացիա։ Բարի ինֆորմացիա։ Այո, բարի ինֆորմացիա։ Մինչև կավարտենք, ես դիմում եմ, ես այսպես ինչ որ գովազդային տարբերակ կմտածեմ եւ կասեմ բարերի ինֆորմացիայի հետ կապված ինչպես ես կան։ Շնորհակալություն, բարի հետ կապված, բարի լույս։ Բարի լույս կան։ Թող բարի լինի այս օրը ձեզ համար եւ բոլորիս համար։ Դուք շատ գեղեցիկ եք։ Ոй, շնորհակալ եմ։ Այժմ տեսնենք, թե ինչի մասին ենք խոսելու։ Իդեպ այսօր մենք խոսեցինք տարբեր թեմաներից, Գայանե, դու պիտի լսեիր, դու պիտի տեսնեիր։ Ամենաանհետ։ Իսկ եթե բաց եք թողել մեր հաղորդումներից, դու կարող եք հետո YouTube-ում եւ մեր այսպես հարթակում կարող եք գտնել եւ նայել եւ տեսնել, թե ինչ է շատ։ Այսօր շատ գեղեցիկ գովազդներ ես անում։ Գովազդ։ Դա իմպրովիզներ է Թաթուլի։ Այո։ Գնայես։ Լավ, տեսնենք ինչով ես դու այսօր եկել մեզ համար։ Այսօր կխոսենք ապուրների մասին։ Այո, ես մի բան հասկացա, ապուրների մասին, բայց այո, ապուրների մասին։ Ոչ, մի տարով այս կողմ, այն կողմ ինձ թվում է չի խանգարի։ Ապուրների մասին դեռևս շատ հնուց է հայտնի, իհարկե ապուրները մարդկությանը շատ հնուց են հայտնի, եւ մինչեւ այժմ դիետոլոգները, անգամ ոչ դիետապահողները, ովքեր որ դեմ են դրան, կալորիաներն են հաշվում, ինչ որ քանակներ են բազմապատկում գումարում, սակայն դեռևս կարծում եմ շահարկումներ եւ վիճաբանություններ ապուրների թեմայով դեռևս չեն եղել։ Կարծում եմ, որ չեն լինի։ Այսինքն դա լավ է, թե վատ է։ Իհարկե լավ է։ Ես էլ չի հասկանում։ Մասը այո։ Անզապես այո։ Գուցե բնականոն է արդեն դարձել մարդկության համար ապուր պատրաստելը եւ ուտելը։ Դրա համար երևի թե լավ աչքերով նայենք երնա։ Ապուրներին։ Եվ ինչ են տալիս մեզ ապուրները։ Ապուրները կարողանում են մեր աղեստամոքսային տրակտի աշխատանքը։ Ես էլ քեզ պետք է։ Ինչ այլոց։ Այո, հա։
Աղեստամուքսային տրակտի աշխատանքներն են կարգավորում, իմիջայլոց պետք չի, ինչ որ հայտնագործություն չեմ անի, եթե ասեմ, որ պետք չի տակ ապուշներ ուտել, որովհետև հիվանդություն կառաջանա աղեստամուքսային տրակտում։ Այսինքն պիտի գոլ վիճակում լինի։ Գոլ վիճակում։ Իսկ եթե օրինակ շատ գոլ է, 10-ից 12 աստիճան, պետք չի ուտել, որ մաշա վդրեք մեջ ստուգեք։ Եթե 10-ից 12 աստիճան, ցնկ-ցնկ անում ես։ 5 րոպե չէ, բայց ջեմ, 5 րոպե բանում ես, արդեն դառնում ես նորից դնում։ Եվ համային բոլոր հատկությունները կորցնում։ Այո։ Կարծում եմ, որ պետք չի այդքան շատ սպասել, որ չեր մաչապը իր գործանի, կարելի է մատով գոլ։ Ահա, մատով զարս։ Այո։ Այսպես ջրիկացել ենք, բայց ոչինչ, դե քանի որ ապուր է, ապուրների իհարկե, իհարկե, դա արդարացնում եմ ես, հուսանք։ Ապուրներ պատրաստելիս հիմնականում մարդիկ աղը պրոցեսի մեջտեղին են գցում կամ սկզբում են գցում, ասեմ, որ պետք է համեմել աղով վերջում, վերջում։ Այո, ես ունեմ վերջում համում, այն այնքան եմ համեմում, որ հետո ուտել չի լինում։ Ես էլ այնքան քիչ եմ համեմում։ Իսկ ես շատ քիչ եմ համեմում։ Մտածում եմ, որ շատ կլինի եւ ոչ ոք չի ուտի, բայց փաստորեն վերջում ստացվում է այնպես, որ աղն է քիչ լինում եւ ոչ ոք չի ուտում։ Այ այդտեղ են ասել, աղն է գերել մատա։ Անկապ բան ասա։ Սա երկի հետ կապ չունի։ Այո։ Պետք է նաեւ եփման process-ին հետևել եւ տեսնել կրակը դանդաղ է, արագ է եւ այլն եւ այլն, նամանավան դերվի թե այն մարդիկ պետք է այդ process-ին հետևեն, ովքեր որ շատ են սիրում գազոջախին թափել եւ սուրճը եւ ճաշը, դա ինձ էր վերաբերում մասնավորապես։ Այո։ Շնորհավորում ենք, ձեզ հատուկ սրփող է անհրաժեշտ։ Դե ասում են նաեւ սուրճի տարբերակով, ասում են իմիջև չի թափում սուրճ, չեն գնալու։ Իհարկե, դա կարծում եմ մեր ինստիտուտային տարիներից է հայտնի, մենք միշտ ապումիկ եւ արդարացում էր մեզ համար։ Եվ ասեմ մի շատ օգտակար խորհուրդ այն մարդիկ, ովքեր որ գազարով ապուրներ, գազարը շատ են սիրում ապուրների մեջ օգտագործել։ Ես սիրում եմ օրինակ։ Ահա, ուրեմն հիմնականում քո։ Այո։ Գազարը ավելի լավ կլինի, ոչ թե դու Էռնաճան գցես անմիջապես ապուրի մեջ, կտրտես եւ գցես, ավելի լավ կլինի, եթե ճարպի մեջ մի փոքր թաղես, այնուհետեւ գցես։ Ինչու՞։ Ասա Թաթուլ, ինչի համար Էռնան ասա ինչի համար։ Հազուր ինչու՞։ Ինչու՞ ասում ինչու՞։ Բայց ինչու՞ ես ասում ինչու՞։ Ինչու՞։ Քանի որ Ա վիտամինը շատ դժվար է յուրացվում օրգանիզմի կողմից հում կամ եփած վիճակում։ Իսկ այս դեպքում գազարի Ա վիտամինը խառնվում է ճարպի հետ, արդյունքում ստանում են գեղեցիկ գազարագույն գույն եւ գեղեցիկ է լինում եւ համայն որակներն են տեղը լինում։ Այսինքն սողարածի փոխարեն գազարանց։ Եվ Ա վիտամինը փոքրի շատ է լավ կմարսի եւ իմիջայլոց կարոտինը, որը մեր օրգանիզմի շատ է անհրաժեշտ, այդ նյութը իմիջայլոց թարգմանաբար նշանակում է գազար։ Այո, դա նույնպես շատ լավ է մարսում այդ դեպքում օրգանիզմի կողմից։ Շատ արագ է յուրացվում։ Այո։ Մնաք չմոռանաք գազարը վերցնել։ Չի թափվի, բայց դե հետո շատ վատ հետևանքներ կունենա։ Ժալիտ կլինի։ Չոպից ավելի։ Այո, շնորհակալություն, այսպես ախորժակներս գրգռեցի, հիմա մեր ո՞նց վերկենամ գնամ։ Ախր ես ո՞նց վերկենամ գնամ։ Ինչպես չվերկենամ գնամ, արի միացանկությունն այդպես է։ Եվ սպասված այսպես ինձ թվում է խոստացված։ Իսկ մեկ քանի երաշտություն, արի վերկենան գնամ։ Այո, բայց ես ուզում եմ անպայման գովազնասեմ համով ինֆորմացիա հետ, ասեմ, չէ՞։ Համով ինֆորմացիա, համով Գայանեի հետ ցենակի համար։ Շատ ճիշտ է, եթերից։ Այո, գնացինք առաջ եւ տեսնենք ինչ է առաջարկում ռեժիսորը։ Բաչե։ Ահա։ Բարեկամները, բաց են բացենյակի դռները եւ այժմ մենք հյուր ընկալել ենք մեր շատ սիրելի հարգարժան հյուրին, ներկայացնեմ սիրով նրան՝ Հորովել երկիպարի անսամբլի մեներքիչ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ստեփան Դալակյանն է մեր տաղավարում։ Ողջույն, բարի լույս, պարոն Դալակյան։ Դրամատուրգությունը Փարք Աստծո։ Առասարակ ինչպես եք սկսում առավոտները, կանոնակարգ կա, այսինչ բանը պիտի անեմ, հետո նորանցնեմ այսինչ գործի։ Կանոնակարգը ամենառավոտ ես պետք է, ուրեմն իմ շնչառությունս նորմալ աշխատեցնելու համար ես պետք է ամենառավոտ զբաղվեմ լիցքային վարժություններով, որից հետո սուրճը ընդհանրապես չեմ օգտագործում։ Գեցեք։ Խմում եմ միայն թեյ, ուրեմն թեյ խմելուց հետո բռնում եմ մեր իմ շատ սիրելի պալատի ճանապարհը ոդկով։ Պետք է ոդկով գնամ, ոդկով հետ վերադառնամ։ Ընդհանրապես տրանսպորտն ստեղ չեմ սիրում։ Այո։ Եթե փորձեր, շատ լավ է։ Եթե փորձեր,
միշտ փորձեր, միշտ աշխատանք, երկը իմ կյանքն է, ես առանց երկի չեմ կարող ապրել։ Շատ լավ։ Պարոն Դալայքյան, գնանք դեպի ձեր փոքր այսպես մանկություն եւ տեսնենք թե ոնց եղավ սերը դեպի արվեստը, երկի արվեստը եւ երկի ասպարեզը, հա, տեսնենք ոնց եղավ առաջին քայլերը։ Խնդրեմ, ես բազմիցս ասել եմ, որ երկիջ ոչ թե դառնում է, երկիջ ծնվում են։ Եվ դրա համար պետք է ի ծնե նախադրյալներ լինեն։ Այդ նախադրյալները պետք է ի վերուստ Աստծո կողմից տրված լինեն։ Այդ են մասնագիտությունն է երկարվեստը, որ երբեք սովորելով կամ փորձելով չես կարող ձեռք բերել։ Դա պետք է ունենաս իրոք, ինչպես ասեցի, ի վերուստ Աստվածահաճ, Աստվածառակ շնորհ է երկելը։ Եվ դեռ ես շատ փոքր հասակից, 4 տարեկան հասակում արդեն գիտեի, որ պետք է երկիջ դառնամ, որտեվ ինձ տված այն հարցին, թե դուք ինչ եք դառնալու, միշտ պատասխանել եմ, որ պետք է երկիջ դառնամ։ Ծնողներս ուրեմն գյուղական ուսուցիչներ էին, հայրս պատերազմի վետերան Սերգեյ Դալլաքյանը 50 տարվա մանկավարժական ստաժով, բազմաթիվ պարգևներով, մեդալներով, մայրս սկզբից մանկավարժությունում էր զբաղվում, հետո երեխաները շատ էին, 6 երեխա են եղել, 4 տղա, 2 աղջիկ։ Եվ այո, բազմազավակ ընտանիք էր, մայրը ստիպված էր ուրեմն մասնագիտությունը փոխելու արդեն որպես գրադարանավարուհի։ Ծնվել եմ Վահագնազոր գայրանում, նախկին Շահալի գայրանում, ինչպես ասեցի, ուսուցչի ընտանիքում։ 8-ամյակն ավարտելուց հետո տեղափոխվել եմ Վանաձոր, Կիրովական նախկին։ Հայրս ու մայրս ուզում էին, որ շինարար դառնամ, և ճիշտ ասեմ, ես սկսեցի նաև սկզբից շինարական տեխնիկումը սովորեցի, հետո ճամփեքը ինձ տարան դեպի Պոլիտեխնիկական ինստիտուտ, բայց պահի տակ ուրեմն ժամանակը իր միտքը, իր ամեն ինչը թելադրում է, ինչի համար դու կոչված ես, մեկը պիտի գնաս այդ ճանապարհով։ Եվ ինձ նկատեցին և հրավիրեցին Ղոկաս Ղոկասյանի համար մեկ մշակույթի տան վոկալ-պարային անսամբլ։ Եվ Պոլիտեխնիկի փոխարեն ինձ տարան դեպի երաժշտական ուսումնարան, ընդունվեցի երաժշտական ուսումնարանի վոկալ բաժինը, դասական, սովորեցի իմ ավակ կոլեգաներից մեկի, Ազատ Ջուղրյանի դասարանում, ձայնս լիրիկո-դրամատիկ տենոր է, բոլոր հնարավորությունները կար օպերային երգիչ դառնալու, բայց ժամանակը, հնարավորությունները ինձ տարան դեպի անսամբլ, և շուրջ արդեն 48 տարի ես աշխատում եմ այդ անսամբլում որպես մեներքիչ։ Ընդամենը մի անգամ, երկու անգամ ես տեղափոխվել եմ ուրիշ տեղ, բայց ոչ թե իմ հաշիվներս փակել եմ կոլեկտիվի հետ, այլ ինձ հրավիրել են, հրավիրելով տարել են։ 78 թվականին հրավիրվեցի Հայաստանի նորաստեղծ ժողովրդական գործիքների պետական նվագախում որպես մեներքիչ, որի կազմում նաև մասնակցեցի Ուլյանովսկում և Օմսկում կայացած հայ արվեստի տասնորյակին, իսկ 69 թվականին արդեն վոկալ-պարային անսամբլի կազմում մասնակցել եմ Կոմիտասի և Թումանյանի 100-ամյակներին նվիրված արվեստի վարպետների համերգներին Մոսկվայում։ Հետաքրքիր է, ամենատպավորիչ ելույթը ձեզ համար, որ ոչ մի կերպ չեք փոխարինի։ Ամենատպավորիչ ելույթը, ասեմ, որ հիշողությանս մեջ շատ տպավորիչ պահեր կան, որովհետև բազմիցս ունեցել ենք բազմաթիվ ելույթներ, բազմաթիվ հոտնկայս ծափահարություններ, բայց ես չեմ մոռանա, ուրեմն թվականը չեմ կարող ճիշտ հիշել, ուրեմն Խորհրդային Հայաստանի տոնակատարություններ, հերթական տոնակատարությունը, մեզ հրավիրեցին Գրողների Միություն, Գրողների Միության դահլիճում ես երգեցի մեր միջնադարյան երգերից Խունկյանոս Կառնեցու Զրույց Սրտի Հետ տաղը, և երգը կատարվում էր մթության մեջ, մի փոքրիկ լուսավորության ներքո, և մի ուրեմն դամի նվագակցությամբ։ Ես չեմ պատկերացնում, թե ինչ կատարվեց այդ օրը դահլիճում, ուրեմն մի պահ լռություն տիրեց և դահլիճը պայթեց ծափահարություններից, և շուրջ 15 րոպե ուրեմն ինձ չէին թողնում, որ ես բեմից դուրս գամ։ Եվ ինձ թվում է, իմ մոտ այդ տպված պահերից, գեղեցիկ պահերից դա է։ Իտալիայի համերգների ժամանակ, երբ որ մենք ելույթ էինք ունենում, մի քանի պետություններ էին, այդ թվում նաև Ֆիլիպինները, հզոր անսամբլ էր, շատ հզոր պարային անսամբլ էր,
ուրեմն մենք այդօրը պիտի գնայինք ուրեմն քնելու նույն ավտոբուսով։ Երբ որ ես բարձացա վերև, արդեն երրորդ անգամ էինք մենք միասին ելույթում, երբ որ ես բարձացա ավտոբուսի մեջ, ուրեմն այդ ավտոբուս շատ մեծ էր, կար մեջտեղից ուրեմն մուտք, որ ես բարձացա առաջից։ Հենց որ բարձացա վերև, ուրեմն իրենց դիրիժորը ոտի կանգնեց, ծափ տվեց եւ այս մազգային տարազով ամբողջ կոլեկտիվ ոտի կանգնեց ու ծափարություններով ուղեկցեց մինչեւ իմ նստելու տեղը։ Շատ լավ եք պատասխանել։ Գիտեք, հիշողություններ, այո։ Շատ, շատ։ Պարոն Դարակյան, գիտեք, իսկ դուք ինքներդ դասավանդում եք, ունեք աշակերտներ։ Ժամանակին դասավանդել եմ նաեւ երաժշտական ուսումնարանում, ուրեմն աշխատել եմ դիրիժորների հետ։ Փարքասու Ագին լավ։ Ուրեմն աշակերտներ տվեցի, առանձին նույնպես ստուդիա եմ բացել, ստուդիայով եմ զբաղվել։ Այսօր մի քիչ ժամանակները ինչ են, արդեն ուզում եմ ինձ միայն տալ իմ երկին, երկարվեստին, դրա համար ադմինիստրատիվ գործերով երբեք չեմ ուզում զբաղվել։ Եվ մանկավարժական գործունեությունը ունեմ, լավ աշակերտներ շատ, կոնսերվատորիա ավարտած, մանկավարժական ինստիտուտ ավարտած, այսօր քոլեջում ունեմ ահագին լավ աշակերտներ, բայց միշտ իմ մտած իմ են ցավոտ կողմերից մեկը նա էլ էր, որ մենք վաղը մյուս օրը պիտի գնանք, անպայման մեր կողքին պատրաստենք, անպայման եւ ունենանք աշակերտներ, մեզ փոխարինողներ։ Պարոն Դարակյան ջան, բոլորս գիտենք, որ շատ սիրելի մասնագիտությունը մեզ բնականաբար կտրում է անձնականից։ Ինչի՞ց է ձեզ կտրել երգը։ Ճիշտն ասեմ, ես երբեք չեմ կտրվել ժողովրդից, անձնականից։ Ինձ համար համար մեկ հարցը դա ուրեմն բնությունն է։ Ես պետք է, այ գարունը բացվեց, պետք է գնամ ուրեմն քոլի ցանկացած տեսակ հավաքելու, դրանից հետո սունկ հավաքելու, դրանից հետո արդեն 8 տարի է, որ սրտությամբ չեմ զբաղվում, շատ սիրում եմ ձկնորսությամբ զբաղվել, դրա կողքը նաև շատ սիրում եմ ինձ նվիրել ընտանիքիս, իմ երեք ուրեմն երկու դստրիկներիս եւ տղայիս, եւ ունեմ 6 սթոր։ Ահա։ Վերջերս նաև Ամերիկայում ծնվեց իմ 6-րդ թորնիկս, որոնք ասեմ 5 տղա, 1 ուրեմն աղջիկ։ Եվ իմ առօրյաս միշտ կապված է իմ ընտանիքի հետ, եւ շատ եմ սիրում շփվել ժողովրդի հետ, գիշերցերեք, ամենահասարակ ժողովրդի հետ, որովհետեւ դու ստեղծված ես Սայատնովայի ասած խալխի նոքար լինելու։ Հա, եթե Սայատնովան խալխի նոքար էր, ուրեմն մենք նոքարից նոքար ենք։ Մենք պարտավոր ենք ծառայել ժողովրդին, որովհետև Աստված է չնորքը տվել, որպեսզի մենք ծառայենք ժողովրդին։ Հետաքրքի է, թորնիկներից մեկը, մեկնու մեկը, կարող է ձեր մասնագիտականը շարունակել, կա այդպիսի։ Այս Երևանից ուրեմն թորնիկը, Նարեկս, վերցնում է ուրեմն միկրոֆոնը, սենյակի մեջ։ Ունենք մեծ աղջիկը, շատ մեծ ձայն ուներ, դիապազոն ուներ, Գոհար Գասպարյանի վերևի նոտաները վերցնում էր, եթե ուզենար դառնար երգչուհի, շատ մեծ երգչուհի կդառնար, բայց ինքը ուզեց, որ դառնա բրեշկուհի, եւ գնաց դառա բրեշկուհի։ Տիկինս էլ ձայն ունի, Թամարան, աշխատեց երկար տարիներ ուրեմն Ստեփան Զորյանի տուն թանգարանում որպես ուրեմն էքսկուրսավար։ Մի խոսքով, արվեստից երբեք չենք կտրվել, միշտ արվեստի մեջ ենք։ Տղաս Լենինգրադում ավարտեց Պետական Ծառայության Ակադեմիան, այսօր Փառք Աստծո, իրեն մասնագիտությունով աշխատում է որպես տնտեսագետ։ Մյուս աղջիկս Ամերիկայի ավարտել է ուրեմն քոլեջը Ամերիկայում, եւ նաեւ ճարտարապետական եւ դիզայներական ուրեմն համալսարան, դիզայներ ֆակուլտետը։ Մի խոսքով, արվեստին միշտ կապված մոտ կանգնած ենք։ Պարոն Դալակյան, առաջին կատարումը ձեր վաղ հասակում։ Առաջին կատարումը, ես հիշում եմ, քուրիկս տարավ դպրոց, երբ փոքր էի, 5-6 տարեկան կլինեի, քուրիկս 2 տարով ինձանից մեծ էր, տարավ դպրոց, մենք ունեինք շատ լավ ուսուցիչ, եւ ես նաեւ ամբողջ կյանքում պարտականեմ Արշալու Զուրաբյան։ Իր աղի Միչալոց, իր աղջիկներն էլ էին ուսումնարանում, երկար ժամանակ դասախոսեցին։ Ուրեմն առաջին երգս, հիշում եմ, սկսեցի բանի, ծառերը ծաղկում են տարին մեկ անգամ, իսկ դու գարուն ես, հավեր ժանթարամ, այդքանը գիտեի, սկիզբը չգիտեի, որ դու դրախտի փերի, քեզ նով եմ տարված։ Հա, եւ երևի կարելի ասել, այդ օրը դարձավ ինձ համար բեկումնային։ Հա, բեկումնային, եւ հետո տարիները ինձ տարան արդեն դեպի արվեստը։ Շատ լավ։
Եվ քանի որ այսպես կամաց-կամաց մոտենում ենք մեր այսօրվա հարցազրույցի ավարտին, արագ ինչ պլաններ ունենք ապագայի հետ կապված։ Կան համերգներ։ Փառք Աստծո, դեռ չեմ ուզում հրաժարվել երկելուց, դեռ ցայնային դիապազոնի կորուստ չունեմ, ամեն ինչ նորմալ է, ֆիզիկական տվյալներս փառք Աստծո նորմալ է։ Շատ պլաններ ունեմ, ամենահամար մեկ առաջի պլանս, որ կատարեմ ձայնագրություններ, որովհետև շատ ու շատ արդեն մոռացությունից փրկելու երկեր կան, որ արդեն մատնվում են մոռացության։ Դրանք իմ ամենամեծ ցանկություններից մեկը նա էր, որ մեր նայում եմ մեր գյումրեցիներին բարինախանձով, որոնք իրենց Շերամին, Ջիվանուն, Աստված ասրեցին, մենք էլ ունենք, չէ՞, Գուսան Զաքարյան։ Ես էլ իրա ուրեմն հուղարկավորության օրը երթվեցի, որ իրա երկերը պետք է ոտի կանգնացնեմ, ուրեմն եւ բերեցինք եւ Փառք Աստծո, նախանցյալ տարի իր 90-ամյակի կապակցությամբ ունեցանք նաեւ Գուսան Զաքարյանի նվիրված հուշերի ու գեղարվեստական գիրք եւ ունեցանք նաեւ բոլոր երկերը արդեն նոտագրած իմ դիսկով, իմ վենասկավառակով դրված մեջը։ Եվ մեկ էլ մի շատ գեղեցիկ միջոցառում ունեցանք, Կիսանդրին տեղադրեցինք ծննդավայրում, Վահագնի գյուղում, եւ մեր մեծ քաղաքական գործիչ Անտոն Քոչինյանի 100-ամյակը տոնեցինք, ինձ համար դրանք մեծ, եւ արժանացա Անտոն Քոչինյան 100 ուրեմն հուշամեդալին։ Այսօր նպատակներս մեկն է, կարողանամ շարունակել իմ երկս, երկարվեստը, իմ կյանքնա, իմ էությունը, եւ բացի ձայնագրություններ անելը, կարողանամ նաեւ մոտ ժամանակներս պլանավորված է մայիս ամսին ստեղծագործական երեկո արդեն ինձ համար, եւ պատրաստվում եմ արդեն մի քանից, որպեսզի ներկայացնեմ, լրիվ ներկայանամ նոր ռեպերտուարով, իմ նախորդ մենահամերգին երգած ոչ մի երգ չեմ ընդգրկելու, լրիվ նոր եւ տարբեր ժանրերի մեջ, իհարկե։ Շատ լավ։ Մեր այսօրվա թերևս մեծագույն խնդիրն այն է, որպեսզի մենք կարողանանք գնահատել այն մարդկանց, ովքեր ունեն մեծ հնարավորություններ, մեծ կարողություններ եւ դեռ մեր կողքին են, ինչպիսին է պարոն Դալակյանը։ Շնորհակալություն մեր տաղավարում գտնվելու համար, ձեր թանկարժեք ժամանակ մեզ տրամադրելու համար։ Խոսք ասելիք, եթե մնացել է, խնդրեմ եթերը ձերն է։ Գուզեմ իմ շնորհակալությունս հայտնել նաեւ Ֆորտունա հեռուստաընկերությանը, Ֆորտունա TV-ին, ձեզ գեղեցիկ հաղորդաշարի համար։ Եվ ցանկանանք ձեզ եւ մեզ բոլորի ստեղծագործական նորանոր հաջողություններ եւ մեր աշխարհին խաղաղություն։ Շնորհակալություն։ Ձեզ էլ բարի երթ, թող որ բոլոր նպատակներն իրականություն դառնան։ Շնորհակալություն լավերի համար։ Միշտ անսպառ լինի, ժպիտները միշտ տեղում։ Բարեկամներ, մենք էլ շնորհակալում ենք մեր եթերային ընթացքը, շնորհակալություն, որ մեզ հետ էիք։ Բարեկամներ, սիրով շարժում ենք առաջ։ Հիմա անդրադառնանք շատ հետաքրքիր երևույթների, որը կապված է հենց հարսանեկան տոնական արարողության հետ։ Իդեպ շնորհավորանքներ բոլոր նրանց, ովքեր հենց այսօրն են որոշել իրենց կյանքը կապել ինչ-որ մեկի հետ։ Մաղթում ենք ձեզ երջանկություն, անսպարսեր ու ժպիտներ։ Եղեք երջանիկ ու առողջ։ Հիմա անցնենք իհարկե այս հետաքրքիր ու տարօրինակ ավանդույթներին։ Ես չի ուզենա, որպեսզի նման ավանդույթներ լինեին նաև մեր երկում, ու շատ ուրախ եմ մեզ պարագայում, որ ես կոնկրետ հայ եմ ծնվել եւ ոչ օրինակ շոտլանդացի, որովհետեւ Շոտլանդիայի որոշ երկրներում, երբ ամուսնացնում են հարսնացուին, ինչ են անում, նրա վրա այսպես ասած ծփնում են տարբեր տեսակի հեղուկներ, որի մեջ ինչ ասես կա, ինչ հոտ ասես գալիս է, դրանով իսկ նախապատրաստում են հարսնացուին կյանքի բոլոր դժվարություններին։ Շատ հետաքրքիր է, ես Չինաստանում հարսնացուից, հարսնացուն, երբ որ դառնում է արդեն հարսնացու եւ պետք է լինի հարսանիքը, հա, արդեն նշանակությունը եղել է եւ որոշում են, որ պետք է 1 ամիս հետո լինի նրա հարսանիքը, 10 օր առաջ աղջիկը սկսում է պետք է օրական այսպես 1 ժամ լաց լինի, 10 օր հետո միանում է նրան մայրը եւ ելի նորից 1 ժամ նրա հետ լաց է լինում, հետո 10 օր հետո տատիկն է միանում եւ այդպես պետք է տան անդամ բոլոր կանայք աղջկա հետ, այդ հարսնացու հետ առնվազն գոնե 10 օր 1 ժամով լացած լինեն։ Դա ավորը։ Այ քեզ բան։ Ավոր կյանքի լացերներու փոխարեն տեղը հանում են այդ մի 10 օրը։ Լացենք միասին այսպես։ Այո։ Ներս չգա ոչ մեկ դրա վրա, եւ փակցնում են։ Չկա դուրը մեր լացի ժամն է։
Աֆրիկայի որոշ գյուղերում տարեցկինը պետք է օգեկցի նորապսակներին հենց առաջին իսկ գիշերը, որպեսզի ուղղություն ցույց տա։ Դա պիտի որ լինի։ Մոմենտ պահողն է հայկականներ, մեր հայկական ժողովրդի մայրը պիտի լինի։ Սա մի քիչ նման է մեր հայկական այս երևույթներին, իսկ Սպարտայում էլ ընդունված էր, որ հարսանիքի օրը հարսը հակնվի այնպես, ինչպես փեսացուներն են հակնվում, իսկ փեսացուն հակնվի ինչպես հարսներն են հակնում։ Տեսնես, չէ՞, փեսացուն ասենք հարսի այդ շորով, դեկոլ դեպացվածքով։ Շալի կլինես լինել Սպարտայում եւ տեսնել այդ հարսանեկան հանդիսությունները, որոնք նրանք կատարում են։ Պարզապես իստում է զվարճանալու համար են արել, այլ որ թե ինչ որ խորհրդանիշ ունի։ Իմ կարծիքով ես այդպես եմ։ Իստում է, եթե պետք լինի, խորհրդանիշը կարող է այսպեսին է լինել, որ փեսացուն կարող է լինել նույն հաջողությամբ, ասենք ավելի նյուրքնքուշ, որովհետև զգացողությունների առումով կարող է այդ պահին ընկճված լինել, իսկ հարսացուն պիտի շատ ուշադրի լինի, որ փեսայի գլխավերև կանգնի, ասի ես քո հետ եմ, չմտածես։ Այդ տոնի մեջ։ Դա այն է, որ ասում են թե ութիկունք լինենք միմյանց, այո։ Այդ դեպքում թիկունքը հարսացուն է։ Այո։ Մի խոսքով տեսնենք, թե ով ու մե թիկունք լինում, իսկ մենք շարժվենք առաջ, կարճատև դատավարից հետո նորից կլինենք բաց սենյակի տաղավար։ Թե ութիկունքը սպա։ Այժմ արդեն ժամանակն է, որպեսզի ներկայացնենք սիրով տատիկի դեղատոմսը։ Իդեպ ես շատ-շատ եմ սիրում այս էջը, որովհետև շատ ու շատ հետաքրքիր բաղադրատոմսեր հենց իմանում եմ տատիկի դեղատոմսից եւ սիրով օգտագործում եմ։ Դրանցից մեկին ես իհարկե քաջատեղյակ եմ, որովհետև մինչ այդ փորձել էի, փորձված միջոց է, այնպես որ շատ հանգիստ կարող եք օգտագործել։ Խոսքը մազերի խնամքի մասին է, Թաթուլ ջան, եթե ուզում ես քո մազերը լինեն երկար փայլուն եւ գեղեցիկ։ Այո։ Ապա դու կարող ես օգտագործել հետևյալ բաղադրատոմս, ասեմ ինչ ես անում, վերցնում ես ձուն, այն իհարկե կեղև ազրկում ես, դրա մեջից հանում ես դեղնուցը, լավ հարում ես, լավ, այն հետ կսում ես գլխամաշկին, մի քիչ էսպես մասաժ ես անում եւ լվանում ես սառը ջրով, բայց սառը, տաք ջրով չլվակ, թե չէ ձուն կեփվի մազերի մեջ։ Ահա, ու դա շատ լավ կոնդիցիոներ է, նաեւ շատ լավ օգնում է մազերի աճին։ Առանց այդ ճպճպ աչքերի, Թաթուլ ջան, այո։ Այո, շատ լավ, իսկ հաջորդը դա ինձ թվում է բոլորն էլ գիտեն, լսել են նույնիսկ ես եմ լսել, դա հինայի մասին է։ Ավելացնում ենք ջուր նրա վրա, խառնում ենք եւ կսում ենք վնասված մազերին, այն առակ կվերականգնի մազերի առողջությունը եւ փայլ կտա նրան, հինան թափանցում է մազերի շերտերի այսպես տակ եւ ամրացնում է նրանց այդ գխամաշկը։ Բջիջները այսպես ավելի արագ որպեսի աճեն, չէ՞, որ նրանք մահացած բջիջներն են լինում։ Վերականգնում են։ Այո, վերականգնում է եւ հաստատում է մազերը։ Դրանք դիմացկուն դարձնելով արտակին քիմիական եւ ֆիզիկական այսպես ազդակների հանդեպ, դե գիտենք փոշի նյութեր, որոնք ամեն օր մենք օգտագործում ենք եւ հինայի շնորհիվ գխամաշկին ամրապնդում է եւ վնասված մազերն են իհարկե արդեն ինչպես ասացինք, ստանում են ավելի առողջ տեսք։ Բայց Թաթուլ ջան, այնպես որ օգտագործեք հիննա, նաև ծվի դեղնուցը շատ օգտակար միջոց հենց մազերի թափվելու դեպքում։ Շնորհակալություն ասենք տատիկներին, եւս մեկ անգամ ողջունենք եւ ասենք առողջություն ձեզ, դե իհարկե նաեւ ասում ենք շնորհակալություն, քանի որ այսօր երկրի պաշտպանության օրն է, իսկ նրանք իրենց մեծ դերն ու նշանակություն ունեն դրա գործում, եւս մեկ անգամ ասենք տոնի կապակցությամբ շնորհավոր եւ իհարկե նաեւ ձեզ քաջ առողջություն։ Շարժվենք առաջ։ Հրաշալի իմպրովիզեր։ Այո, շարժվենք առաջ եւ այժմ ժամանակն է, որպեսզի տեղեկանանք, ինչ է պատրաստել մեզ համար մեր ռեժիսորը։ Խնդրեմ, համեցեք։ Հարգելի հեռուստատեսողներ, նորից բացենակի տեղավորում ենք, ասում ենք բոլոր նրանց բարելույս, ովքեր այս նոր միացան մեզ, ասենք, որ մեզ նաև կարող եք դիտել on-line տարբերակով www.fortunatv.am, ոֆիս մենք արդեն մոտեցել ենք մեր այս սորվա հաղորդման ավարտին, բայց իհարկե նորից վերադառնալու ենք, հիմա էլ կներկայացնենք հետաքրքիր դեպքեր, թե ինչ չի կարելի անել, եթե դու այդ քաղաքում ես գտնվում, կամ ինչ օրենքներ կան, որոնք արգելված են ձեզ համար, որոնք նաև իհարկե տարօրինակ են։ Եվ քաղաք, որտեղ արգելված է մահանալ, այնտեղ մահանալը դա խստիվ արգելում է։ Եթե դուք պլանավորել եք հավեր շապրել, ապա գնացեք հեռավոր նորվեգական քաղաք, որի անունն է Լինգենբուրգ, եւ ինչ կարելի է անել այնտեղ, այնտեղ չի թույլատրվում մահանալ, որովհետեւ այնտեղ այսպես քաղաքային գերեզմանոցում էլ մարդ չեն կարող այսպես թաղել, հողարկավորել, քանի որ արգելված է այնտեղ։ Եթե դու մահամերձ վիճակում ես, ամենալավ տարբերակը խուսափել այս պատժից, դա փախչելն է այդտեղից կամ ինքնատիրոջ տեղափոխելը, որովհետեւ իսկ 70 եւ ավելի անց մարդիկ արդեն կամած իրենց այսպես շուտով հավաքում են եւ գնում են այդտեղից, ասված մի արածի, եթե մահանան, ինչպեսի դուգանք։ Բայց դաքտի է, չէ՞, տակ-տակ մարդուն ուղարկում են, սառը-սառը ընդունում այլ երկիր։ Դե ինչ շնորհք է։ Դա շատ լավ մի շնորհք է։ Շնորհք է, այո։ Որպեսզի քաղաքը լինի միշտ ապրող։ Այո, գերմանացիներ չկան այնտեղ իտալիացիներ։ Դա, բայց էլ չի թույլատրվում։ Կաշ։
Սա դա է, Սինգապուրում չի կարելի մաստակ ծամել, դրա պատճառով կարող ես դու հայտնվել իհարկե ճաղերի ետևում, հետնել մոտավորապես 50 տարի, այսինքն եթե օգտագործում ես մաստակ, նամանավանդ բժշկական, դա պիտի անպայման տա բժիշկը, գրի թղթի վրա, որ ձեզ կարելի է օգտագործել մաստակ, դուք այդ ցուցումով գնում եք միայն դեղատուն, ընդտեղից գնում եք հատուկ մաստակ, ծավում եք ընդամենը 5 րոպե և դեն եք նետում։ Դա միակ պատճառն է, որի համար կարող եք մաստակ ծամել, հիվանդ լինելու դեպքում։ Իսկ Ինդոնեզիայում և Մալազիայում մարդկանց մեծամասնությունը պաշտում է մի միրգ, որի անունն է, որը ունի շատ այսպես ընկույզի և սերուցքի համ, շատ են սիրում այդ ուտելիք ուտել, բայց հասարակական վայրերում չեն կարող ուտել, որովհետև դրանից հետո այն առաջացնում է այսպես նեխած ձվի հոտ, որն էլ արգելվում է ուտել հասարակական վայրերում և արտազատել այդպիսի հոտեր։ Այո, գնացինք առաջ։ Կորեկտ ներկայացրեցի Թաթուն։ Անդրադառնանք Դանիայի ամենախիստ օրենքներից մեկին, այստեղ թեպետ շատ-շատերը կցանկանային լինել, ասեմ ինչու։ Այստեղ եթե դու գտնում ես ռեստորանում, յուրաքանչյուր ռեստորան, որը գտնում է Դանիայում, դուք կերաք ձեր ուտելիքը, վճարեցիք դրա համար ու հանկարծ չկշտացաք, դա նշանակում է կարող եք գետ ուզել ձեր գումարը և չվճարել, որովհետև դու պիտի ուտեք այնքան, մինչև նորմալ կուրս զգաք ձեզ։ Այսինքն դու կարող ես արդյոք ուտելու ասել, բայց ես չեմ կշտացել, դրա համար ձեզնից գումար չեմ վերցնի, այ հայ է պետք լինի Դանիայում։ Բայց այո, իսկ եթե կստանանայեմ նրա բոլոր ընտանիքի անդամները հայազատներով բարեկամներով։ Իսկ եթե լավ կերել եք և կարիք ունեք, որ ժամը 10-ից հետո տեղ գնաք, հարգելի բարեկամներ, եւ դուք գնում եք այնտեղ միանգամից Դանիայից գնացել եք Շվեցարիա, ապա ասեմ, որ շատ վատ է կարել, եւ եթե դուք ապրում եք բարձրակ շենքում, 10-ից հետո զուգարանի այսպես ջուրը քաշել չի կարելի, ինձ թվում է դա կխանգարի մնացածին, այսպես 4-4-4-4-4։ Այսինքն ինչ պիտի սպասես, առավոտը քաշես։ Այո, առավոտը, միայն առավոտ, պահում ես կոմեջ եւ առավոտյան գնում ես թարմանալու։ Շնորհակալություն ենք ասում եւս մեկ անգամ ընտրության համար, չենք մոռանում որորը տոնականը, եւս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում բոլոր զինվորներին, քանի որ այսօր հայրենիքի պաշտպանության օրն է, շնորհակալություն ձեր անձնավեր գործի համար, իսկ մենք պատրաստել ենք ինձ թվում է այսքանը, նաեւ իր ողջունները եւ մաղթանքները հենց հիմա այսպես կասի իմ գործընկերուհին, նա այսպես այո ասում եմ, շնորհակալություն Թաթուլ, բարեկամներ, շնորհակալություն եմ հայտնում ես էլ, որ գտնում եք հենց մեր հեռուստաընկերության իհարկե ընկերակցությամբ, շնորհակալություն, եթե ընտրել եք բացենյակը, գտնում եք բացենյակի դռներից ներս, մաղթում ենք ձեզ բարի, հաճելի օր, շատ ջերմ ու տաք զգացողություններ, թող որ ժպիտը լինի անսպառ ու անպակաս։ Այո, հաջողություն, լավ մնացեք, կհանդիպենք։ Ձեզ հետ։